կապանում ամերիա բանկը բացեց իր 11-րդ մասնաճյուղը։ Ժամանակակից տեխնիկական հագեցվածության հարմարավետ դիրքի և պրոֆեսիոնալ անձնակազմի միջոցով ամերիա բանկի կապան մասնաճյուղը հաճախորդներին առաջարկում է բանկային բոլոր ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ըստեղության ավանդային ծառայություններն են դրանք, այսինքն ժամկետային ավաններ, ցպահանջ ավաններ, խնայողական ավաններ, տարբեր արժույթներով, վարկերի մասով և ձեռնարկություններին իրավաբանական անձանց վարկավորում և ֆիզանձանց վարկավորում, ամբողջ սպեկտրը սկսած պարողական վարկերից մինչև հիպոթեկային վարկեր։ Կապան մասնաճյուղի բացումը ամերիա բանկը հաճախորդների հետ նշում է խաղարկությամբ 3 մրցանակով։ Հաղթողները ստացան ամերիա բանկի 2 նվեր քարտերը՝ 50 և 100 000 դրամ գումարով և պլանշետ։ Անակնկալների շղթան շարունակվեց ու ամերիա բանկը հայտարարեց. Կապան մասնաճյուղում մեկնարկում է, ես սիրում եմ Սյունիքը, հատուկ արշավը։ Միայն այդ մասնաճյուղի և հատուկ այդ արշավի շրջանակում ամերիա բանկը թողարկել է «Ես սիրում եմ Սյունիքը» տոնական վճարային պլաստիկ քարտեր։ Դրանք տրամադրվում են մինչև ապրիլի 7-ը։ Տոնական քարտերը հնարավորություն են տալիս մինչև դեկտեմբերի 31-ը ամերիա բանկի ծառայություններից օգտվել արտոնյալ պայմաններով։ Քարտերի տրամադրումը լինելու է անվճար։ Ինտերնետ բանկինգի ծառայությունները 50%-ով զեղչելու ենք։ Արշավի շրջանակում իրավաբանական անձ հաճախորդները ևս կօգտվեն արտոնյալ պայմաններով մի շարք ծառայություններից։ Ամերիա բանկի պլաստիկ քարտերին առնչվող ցանկացած հարցին շաբաթը 7 օր շուրջօրյա նույնիսկ տոնական օրերին կպատասխանեն ամերիա բանկի կոնտակտային կենտրոնի աշխատակիցները։ Լիլիթ Ասլանյան, ժամը լրատվական։